Արտահիվանդանոցային բակտերիալ թոքաբորբերի վարումը իրականում շատ պարզ սխեմատիկ բուժում է։ Մեկը նայես 4 թերթ դեղ է գրած։ Այո։ Անտիբիոտիկ, մի հատ էլ նավսյակի անտիբիոտիկ։ Այդ մեծ հետազոտությունները իսկապես որոշները նույնիսկ ժխտել են ու ոչ էլ հաստատել են։ Հեմոգլոբինը կնոջ 80 է։ Վերջի 15 տարին 80 է։ Պետք է այդ կնոջը բուժենք, թե չէ։ Ինքը նաև լիազորված է գրագետ կերպով վարել մի շարք նոզոլոգիաներ առանց նեղ մասնագետի։ Կոպիտ աստուրոլոգի մոտ է եկել, ուրեմն խնդիր փորից ներքև է։ Ողջույն սիրելի ընկերներ, բարեկամներ, հիմա սեպտեմբերոտ է, շոքոտ է, բայց այս հաղորդումը եւ ավելի ցուրտ եղանակյա դուրս գալի, դրա համար ես ու մեր գեղեցկուի հյուրը կարճաթևով ենք։ Հյուրին ես ճանաչել եմ իր նշանակման թերթիկից, շատ հետաքրքիր պատմություն էր, իմ մոտ եկավ հիվանդ տարիքով, ով առանձնապես ուրոլոգիական խնդիր չուներ, ասես մեկ էլ թոքաբորբ եմ հիմա բուժվում, մի հատ նշանակումը կնայես, բացում եմ, որ ադեկվատ բուժում է նշանակած, անտիբիոտիկ ու վсё։ Ու այդ օրը իր գունը ստատուս եմ գրում Facebook-ում, ասում եմ, չգիտեմ ով է այս բժշկուհին, բայց որ միակ անտիբիոտիկով բուժում է թոքաբորբ, ասում եմ հալալա ձեզ ու նշում են մեր այսօրվա հյուրին, որ քիչ է հանդիպում այս դարում, երբ որ բուժումները անցնում են այդ սեգմենտում, հեսա խոսանք հասկանանք ինչի մասն է խոսքը։ Մեր հյուրը Վիգմոր մեծերի հիվանդանոցի, հա, տենց է կոչվում, Վիգմոր մեծերի կլինիկայի, կարդիոլաբ կլինիկայի, ինչպես նաև Երևանի պետական բժշկական համալսարանի դասախոս, թերապիայի դասախոս, բժշկուհի Արփինե Սիմոնյանն է։ Դոկտոր ջան, պրիվետ։ Ողջույն դոկտոր ջան։ Կոմենտեմ գրեք, կհավատաք, որ ինքը 3 երեխա ունի։ Այս ամենակարևորներից է 10 տարեկան մեկը։ Դոկտոր, մեր ծանոթությունը տենց ստատուսով ստացվեց, որովհետև ես իրոք հիացած էի։ Միշտ որ թոքաբորբի բուժում ես դու տեսնում, այլ մասնագետ կամ նոմա բրոնխիտի բուժում ես տեսնում կամ բան, մեկը նայես 4 թերթ դեղ է գրած։ Անտիբիոտիկ, մի հատ էլ նավսյակի անտիբիոտիկ, մի հատ էլ դրա հետ, չգիտեմ, իմունիտետ, իմունոմոդուլյատոր, դրա հետ 5 հատ սիստեմա, այո, սիստեմ, հա, անպայման ջրենք հիվանդներին, իմ ռեանիմատոլոգիայի դասախոսը Կուբանի բժշկական ակադեմիայում, ասես մոտ արտահայտություն ուներ, ասում էր ծովնովկյանս ավելի քիչ մարտասպան է, քան ռեանիմացիայում կախած ջուրը, հա, ջրերը, ու այնտեղ չգիտեմ, մեջքի մերսումներ, կանֆորայի սպիրտ, դեքսամետազոն, ինչ է բակտերիալ թոքաբորբը, որը այդ հիվանդի մոտ դուք բուժում եք, ու ոնց է ստացվում, որ բակտերիալ թոքաբորբի հետ առնչվելուց ոնց է պետք ճիշտ աշխատել։ Դուք որպես բժիշկ, թերապևտ, գաստրոենտերոլոգ, մի հատ ասեք։ Գաստրոենտերոլոգի էլ է բժշկուհին, բայց մենք այսօր թերապիայից ենք խոսալու։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, Դավիթ ջան, այսպես տետատետ շփումը կարծում եմ շատ ավելի էֆեկտիվ է իհարկե։ Որոշ հարցեր այսօր կքննարկենք, շատ տարածված բոլորիս անհանգստացնող, հենց թոքաբորբերի մասին առավել հաճախ, հա, ինչ խնդիրներ են ունենում։ Որպես թերապևտ, ով զբաղվում է նաև թոքաբորբերի բուժմամբ, իհարկե արտահիվանդանոցային, ինչու եմ սա նշում, որովհետև նոզոկոմիալներ հիվանդանոցային թոքաբորբերի պարագայում բնականաբար ամբուլատոր վարում չի ակնկալվում։ Արտահիվանդանոցային բակտերիալ թոքաբորբերի վարումը իրականում շատ պարզ սխեմատիկ բուժում է, որը որ ենթադրում է հստակ իրենից էթիոտրոպ բուժում, այսինքն պատճառը գիտական, ըստ հարուց չի ընտրել թարգեթային հակաբիոտիկ եւ իհարկե սիմպտոմատիկ բուժում արդեն կախված ախտանիշներից երկրորդային, որոնք որ ջերմիչեցնողներն են հիմնական խորխաբերները եւ այլն, բայց այստեղ առանցքայինը հենց ճիշտ ընտրված հակաբիոտիկն է։ Եվ էթիոտրոպ ենք ասում ու ինչի ու երբեմն նույնիսկ էմպիրիկ, որովհետեւ մենք ամեն դեպքում ամեն պացիենտին բնականաբար խորխի բականալիս չենք անում, քանի որ շատ հաճախ թոքաբորբերը ուղեկցվում են ոչ պրոդուկտիվ հազով, այսինքն եւ բացի այդ էլ հենց նույն ուղեցույցները խորտ չեն տալիս խորխի հետազոտություն անել ամեն անգամ, եւ էմպիրիկ, այսինքն նշանակել մի հակաբիոտիկ, որը որ պիտի ազդի այն ամենատարածված հարուցիչների վրա, որոնք որ առաջացնում են արտահիվանդանոցային թոքաբորբը։ Ու ամենատարածվածը թերևս պնևմակոկն է։ Դա համար իրականում բժշկից շատ ջանք ու եռանդ չի պահանջվում, ընդհանրապես տիրապետել տվյալ կլինիկական ուղեցույցներին, ունենալ ֆիզիկալ զննում իրականացնելու հմտություն, ամենապարզ թոք լսել, ախտորոշել եւ կատարել բուժում, որը որ իրենից չի ենթադրում այդ բազմազան սիստեմաները, դեզինտոքսիկացիոն թերապիա, վիտամիններ, վերջում լյարդը պաշտպանենք անտիբիոտիկներից։ Այդ ամենա շահարկվող ու ամենախնդալու թեմաներից մեկն է, որ նշանակվում են
ոչ ապացուցողական հենք ունեցող պրեպարատներ, իսկ այդ պրեպարատները ես որ հիշում եմ 10-12 տարի առաջ դեղատանն եմ աշխատել, իրանք վաճառվել են ու այսքան ընթացքում իրանք դեռ ապացուցողական հենք չեն հավաքել, պաշտպանել լյարդն է մեզ պաշտպանում, երիկամն է մեզ պաշտպանում։ Մենք երբ որ վերցնում ենք բուժում ու փորձում ենք պաշտպանել մի բան, որը մեզ պաշտպանում է, ինչ абսուրդի ժանրից է։ Նույնիսկ համաձայն եմ, իրականում իմ ուսանողներն էլ եւ այդպիսի դաշ չկա, որ չխոսենք հեպատոպրոտեկտորների մասին, առհասարակ, ապացուցողական բժշկություն, evidence-based medicine, ինչը իրենց ներկայացնում, երբ որ մենք չենք օգտագործում այն պրեպարատները, որոնք որ այդ մեծ հսկայական երկկողմանի կույր կոհորտային հետազոտություն կամ գոնե մի հատ մեծ մետաանալիզ չկա դրա վերաբերյալ, որ այդ դեղերը ունեն էֆեկտիվություն, իրենք ցուցված են ու գոնե մտել են կլինիկական ուղեցույցի որևէ մի ենթակետ, այսինքն կիրառելի են։ Հեպատոպրոտեկտորների մասով մեզ լյարդը ամենամեծ ինքնամաքրվող օրգանն է։ Լյարդի ֆիբրոզ 10-15%-ով հիվանդները նիհարում են, հիմա GLP-1-ի ագոնիստներն է ստանում են, մարդը մեկը ֆիբրոզը չկա կամ անենց է կանգնել, որ առաջ չի գնում։ Արտակարգ արդյունքներ GLP-ների շնորհիվ արդեն, այո, ստեատոգեպատիտների միակ թերևս արդեն ապացուցված էֆեկտիվություն ունեցող նիհարելուց հետո երևի։ Դեղը, հա, միանշանակ lifestyle-ը չհաշված, եթե դեղորայքային ու Resdifran մինչև այդ արդեն իսկ FDA-ը հաստատեց Resdifran որպես էլի էֆեկտիվություն ունեցող պրեպարատ, բայց ամեն դեպքում քանի որ մեզ համար ինքը հասանելի չի ու այդքան մեծ database չունենք այդ մասով, GLP-ները շատ ունենք, որովհետև օրինակ ով ունի մի քիչ փոր, իմ նման պարապած տղա չի, իրենք հիմնականում ունենում են այդ խնդիրները ու հա լյարդ վերականգնում շատ արագ է լինում, որտեղ ես հիշում եմ մի ամսվա մեջ 7-8 կիլո նիհարեցի, իմ ստեատոհեպատոզը կորավ։ Արտակարգը ինքնամաքրվող, վերականգնվող այդ ռեպարատիվ, ռեգեներատիվ հատկությունները ոչ մի ուրիշ օրգան այդքան արտահայտված չունի։ Մեզ ընդհանրապես մնում է իրան չխանգարել աշխատել։ Հենց այդ ամբողջական հարցը հենց դրանում է կայանում, որ մենք մեկ-մեկ խոսքը գնում է անտիբիոտիկաթերապիայի մասին, ասում են անտիբիոտիկը սենց, անտիբիոտիկը նենց, բայց մենք օրգանիզմը թունավորում ենք կողքից այնքան բաներ, որ այդ 5-10 օր անտիբիոտիկը պետք է նշանակի կոնկրետ բակտերիալ ինֆեկցիան վերացնելու նպատակով, մենք բախվում ենք խնդիրների, որ մարդը չէ, ես սենց, հիշեք, որ դեղաբույսերն էլ են ձեր լյարդի վրա նագրուսկա առողջ սնունդն ու վատ սնունդն էլ ամեն ինչը նագրուսկա է, ու այդ մի քանի օրվա դեղորայքը ձեզ եթե դուք կոնկրետ խնդիր չունեք, մենք չենք ունենալու։ Շատ ավելի շատ կվնասեն այդ slim թեյերը ամենատարբեր անհայտ կազմով, հա, թեկուզ բուսական, այդ բուսական բառը դարձել է ինչ-որ շատ մոդայիկ ու թերևս անվտանգ է հնչում, բայց ոչ։ Վերջերս տեսակ սա ԱՏՄ-ն հրապարակել էր հոդված, որ միրգ բանջարեղենը պարունակում են կանցերոգեն բազմաթիվ նյութեր, ռոռոկման ջրերը պարունակում են կանցերոգեն բազմաթիվ նյութեր, ու այդ ամեն ինչով խնդիրներ ենք բախվում։ Այո։ Բժշկի ջան, շարունակենք եւ GLP-1 ագոնիստներից խոսացինք, դա շատ կարեւոր է, որովհետեւ GLP-1 ագոնիստները ինչքան գովազդվում են, իրենք այդքան հակագովազդվում են։ Այո։ Մեկ-մեկ ես որ հիվանդներին բացատրում եմ, ասենք ավել մեծ, շատ մեծ, իմ նման չէ, շատ ավել մեծ քաշ ունեն ու ունեն ուրոլոգիական, անդրոլոգիական, էնդոկրին խնդիրներ, ասում եմ երկու տարբերակ է, կամ գնում ենք դիետայի, որ դու փորձել ես, չի օգնել քեզ, կամ սկսում ենք ստանալ GLP-1 ագոնիստներ երկարատև, կամ գնում ենք սլիվ օպերացիայի, դու ընտրի էլի ստամոքսի ռեզեկցիային գնում, չէ, դեղերից այնքան վնաս է լինում, բայց կլինիկական փորձարկումները բազմաթիվ ցույց են տալիս, որ բավական անվտանգ են դեղերը, իրանք ընդհանրապես իմիտացիա են անում այն բոլոր սպիտակուցներին, որ մենք պետք է ունենանք օրգանիզմում, նույն ձև ոնց որ ինսուլինի մասին էր լեգենդներ պատմում, ինսուլինը վտանգավոր է, նույն ձև GLP-1 դուք ինչ կասեք, ձեր փորձը ինչա ցույց տալիս։ Իրականում մի հատ կարճ ուղղակի անդրադարձանեմ ճարպակալմանը, հա, առհասարակ մոտեցումը, սկսենք նայից, որ ճարպակալումը ես որպես բժիշկ իմ դիտարկում եմ զուտ որպես պաթոլոգիա, ինքը ICD-11-ով հաստատված, օբեզիտին դա հիվանդություն է, հետեւաբար ես 10-ն եմ նայում, որովհետեւ հələ որ ավել քաշում։ 9-ն եմ նայում։ Overweight-ի վրա կանգնել ենք, սա։ Ինքը ճարպակալումը հիվանդություն է, հետեւաբար ճարպակալման դեմ պայքարը պիտի ներառի ոնց որ միշտ մեր lifestyle փոփոխությունները, նիհարելը առաջին գծով, հա, muscle D բուժման թերևս թիրախային միշտ ժամանակակից, միշտ ակտուալ կետը հենց դա է քաշի նվազեցում, բայց որոշ դեպքերում մեզ անհրաժեշտ է լինում, երբ որ մենք ունենք արդեն ավելի advanced stage, այսինքն ստատոգեպատիտի անցում, ֆիբրոզի առաջացում, բնականաբար բացի ապրելակերպի փոփոխություններից, սննդակարգ,
հա, եւ այլն, մեզ պետք են այդ թիրախային խմբի դեղերը, որոնք որ կօգնեն բուժել այս վիճակը։ GLP-ների հետ կապված ինձ մոտ էսպես տպավորությունն է, որ կարծես նույնն անտիվաքս ակցիան ինչպես եղավ, շատ մեծ հակա, հա, պատվաստումային, որը որ էլի շատ դժվար մինչև հիմա ամեն օր աշխատում են պացիենտների հետ, այդ թյուժ կարծիքը, այդ միֆերը, այսպես ասած, բացահայտելու համար, նույնն էլ GLP-ների հետ կապված։ Իրականում side effect-ները այնքան շատ չեն ու այդ մեծ հետազոտությունները իսկապես որոշները նույնիսկ ժխտել են ու ոչ էլ հաստատել են։ Այնտեղ մենք ունենք վահանաձև գեղձի մեդուլյար քաղցկեղի պանկրեատիտի հետ կապված որոշ բան կա հետազոտությունների բազակա եւ մեծ հաշվով հաստատ օգուտ է գերակշռումը այն վնասին, որը որ GLP-ները առաջացնում են, այնպես որ լավ բժշկի ձեռքին հրաշք մի խումբ է։ Ես գիտեք ինչ ծափեր է։ Այս ծափերով ծնվում է Spin Ideas Agency նոր պրոյեկտը Spin Ակադեմիան։ Դու օրինակ ուրոլոգ ես ու ամբողջ կյանք անում ես թլպատում կամ հաստոցաշինական գործարանում հաստոցի առաջ ես աշխատում, ասում ես Տեր Աստված, բայց ինձ պետք էր մի հատ նորմալ մասնագիտություն չկա, որ ես ունենամ։ Եկել է ժամանակը, որ դու օրինակ Spin Ակադեմիում սովորես graphic design, YouTube marketing, YouTube producing կամ SMM, ձեռք բերես նոր know-how մասնագիտություն, հանձնես քննություն, ստանաս սերտիֆիկատ, line networking ձեռք բերես ու դրա հետ մեկտեղ ունենաս աշխատանքային պրակտիկա ու նաև աշխատանքի առաջարկ։ Տենում ես հեռախոսի համարը։ Այմա պաուզատուր, գրի, զանգի, արի Spin Ակադեմի ու սկսի քո կյանքի նոր ուղին։ Իսկ ես գնամ թլպատում անեմ, քանի Spin Ակադեմիից ինձի հետ չեն զանգի։ Չորրի սպիսկ են գցե արա, չգիտեմ։ GLP-1-ից խոսացինք, լյարդի ճարպակալումից խոսացինք եւ այլն, այդ թեմանից խոսացինք, բայց ես ուզում եմ ընդհանուր թերապևտ, դուք առաջ թերապևտ մեր հյուրն եք, որովհետեւ բնույթով հենց թերապևտիկ մասնագիտությունն է, հա, այնց ընդհանուր ամեն ինչից գաղափար ունեցող բժիշկներն մեր թերապիայում բացերը շատ բաց են։ Կան շատ հզոր մասնագետներ, բայց մենք հիմնականում գտնվում ենք մի մակարդակի վրա, երբ որ թերապևտները ինքան ծանրաբեռնված են, որ ընդհանուր վերապատրաստման, ընդհանուր զարգացման եւ այլն վրա հիմք չի դրվում, այսինքն մարդկանց վրա շատ է դրվել նագրուսկեն թուղթտաբանության, մի հատ ուղեգիր կախել իրանց համար ավելի երկար է, քան անամնես հավաքել ու բուժելը մարդուն։ Ինչ կասեք, ոնց պետքա լուծվի այս հարցը, արդյոք պոլիկլինիկ ծառայություն ունենալը ճիշտ է, թե պետք է անցնենք օրինակ Գերմանիայի կամ Ֆրանսիայի նման առանձին ընտանեկան բժիշկների ինստիտուտներ ունենանք եւ այլն։ Ես կարծում եմ մարտավարությունը այդպես էլ գնում է, երևի թե հենց գերմանական փորձն են փորձումներ դնել, չգիտեմ ինչքանով կհաջողի, ամեն դեպքում ընտանեկան բժշկի դպրոցի ներդրումը, որովհետեւ ես հասկացա վերջերս, ես թերապևտ եմ, բայց պոլիկլինիկ օղակում օրինակ աշխատելու համար այսուհետ ընդունվելու են աշխատանքի միայն ընտանեկան բժշկի որակավորում ունեցող մասնագետները։ Այո, նոր արդինատուրա, թերապևտները այդպես չեն աշխատելու։ Կարելի ասել թերապևտիկ մասնագիտություն ունեցող մարդիկ արդեն մղվում են երկրորդ պլան, առաջնային օղակում արդեն իսկ կարելի ասել օգտակար չեն, ստացվում է այնտեղ ստացիոնարներում աշխատանքը միայն կամ ամբուլատոր ինչ որ անհատական։ Թերապևտիկ մասնագիտությունը դրանք թերապևտներ, գաստրոենտերոլոգներ, այո, էնդոկրինոլոգներ, թոքաբաններ, նեֆրոլոգներ։ Հա, բայց ամեն մեկը ներմասնագիտացում ունի, այստեղ մի հատ պետք է մարդ, որ լայն սպեկտրով է նայում, որովհետեւ օրինակ եղել է դեպք, երիկամի ստորին բաժակում 4 մմ-անոց քար է, թերապևտը պանիկայով ուղարկում է մեջք ուժեղ ցավում է քարերից, նայում եմ ասում եմ լավ կողը ես լավ չեմ նայում ավելի սոնոգրաֆիստում չէ այդ քարն է ասում եմ բայց ասում եմ դե այնտեղ քար կա ասում եմ ու դու հասկանում ես որ մարդու հետ տարական անատոմիայի որ երիկամը չունի ներվավորում կապսուլան ունի երիկամը պետքա լայնանա որ ցավա Գոնե պիելեկտազիա նկարագրություն սոնոգրաֆիկ հիդրանեֆրոզլնի պիելեկտազիանը քիչ ալնում որ ցավում է ու 4 մմ-անոց քարը որ ստորին դաս բաժակում նստած ինքը նստած է պրոստը քարը հա ու մենք այդի դու հասկանում ես որ շատ խնդիրներ կա էլի այդտեղ լուծելու ընդհանուր գաղափարական էլի որ գնա այդ ամեն ինչը իրական շատ ճիշտ է որովհետև թերապևտը լայն պրոֆիլի մասնագետ է ով պետք է շատ լավ տիրապետի բոլոր թերապևտիկ նեղություններին ու ամենակարևորը ունենա անալիտիկ
ուղեղ կարելի ասել, ու ինտերպրետացիա անելու հմտություն, այսինքն մեր պացիենտների մոտ շատ հաճախ այնպիսի տպավորություն է, որ թերապևտը ուղղորդող ինչ-որ մարմին է, այսինքն իրեն գնում են թերապևտի մոտ, ասում է քեզ պետք է գաստրոենտերոլոգ, քեզ պետք է էնդոկրինոլոգ եւ այլն, բայց իրականում ոչ, գրագետ թերապևտը առաջնային օղակում եւս բացի ուրեմն կանխարգելիչ բժշկության ոլորտում կիրառվող կարևորագույն սկրինինգային հետազոտություններ ցուցելուց, հա, չեքափերը հստակ ըստ տարիքի սեռի պացիենտներին ուղղորդելուց, ինքը նաև լիազորված է գրագետ կերպով վարել մի շարք նոզոլոգիաներ առանց նեղ մասնագետի։ Ու այդպես է ամբողջ աշխարհում, հա, GP-ն բավականին բարձր կվալիֆիկացիա ունեցող, հա, general practitioner մասնագետը, ով որ ի վիճակի է այն հիվանդությունները, որոնք որ բարդություններ դեռ չեն առաջացրել, որոնք պահանջում են նեղ մասնագիտական մոտեցում, վարել առաջնային օղակում, այսինքն ամբուլատոր, հա, վարել այդ հիվանդներին եւ ոչ ամեն պացիենտի պարագայում ուղղորդում անել նեղ մասնագետի, այլապես մենք այսպես ասած ֆունկցիոնալ առումով շատ թերի կհամարվեինք։ Այստեղ խնդիրները նաև որտեղ է բախվում առաջնային օղակում, թերապևտիկ օղակում ու թերապևտ մասնագետների մոտ մենք պետքա նաև օրինակ բժիշկների լիցենզավորումը, որ ուժի մեջ է մտնելու կամ նմանատիպ բաներ լինեն, որ մենք ոչ թե մարդկանց ստուգենք, այլ ինչ որ մեխանիզմներ լինեն գիտելիքների պաշարի ավելացման։ Ինչ ճիշտ Երևանում, Հայաստանում բոլոր կոնֆերանսները որ կան, իրենք շատ թերի են։ Իրանք կոնֆերանս լինելու համար միջոցառում են ու հանած մի քանի հատ, օրինակ MedMeet-ը չգիտեմ, որովհետև այնտեղ մի քիչ ուրիշ ձև ամեն ինչը լրիվ ուրիշ մեխանիզմ է աշխատում, բայց օրինակ կրթական միջոցառում 65 ՇՄԶ, բայց խորացում չկա թեմայի շուրջ։ Ես հիշում եմ սրտաբանության դասախոս ունեի, ազգանունը չեմ հիշի, ինտերվենցիոն կարդիոլոգ էր, առաջի հիվանդանոցում դասը բացատրեց ձեռ բացացրեց անկեղծ մտ նորից սկզբից կասեք բան չհասկացա ինչ արեց հենց ասաց արի ասաց նայ սիրտը ունի 4 խոռոչ ասում եմ գիտեմ ասում չգիտես ամենասկզբից սկսել այց մեկ պետք է այդ այց սկսել մեկ այդ այից պետք է սկսել մի քիչ դժվար է այից սկսելը որտեվ այդ համասարանը պիտի ապահովել այդ մասը բայց շարունակական համասարանը ապահովելը մարդը մոռանալու ունակություն էլ ունի էլի հա պիտի բարբերաբար memorize անի իրան ինքը իր վրա աշխատի բայց ամեն դեպքում ես կարծում եմ որ շարունակական կրթությունը դա ոչ թե պիտի բիզնես շահ հետապնդի այլ ինքը իրապես ուղղված լինի բժշկի մասնագիտական որակական աճին օրինակ այդ կոնֆերանսներից շատերից հետո կարելի է թեստավորել հասկանալ կոնֆերանսն ինչքանով է էֆեկտիվ ու եթե 50% ավելի մարդիկ չեն գրում այդ քննությունը, կարելի է ենթադրել, որ ոչ թե մարդիկ չեն լսել, այլ կոնֆերանսներ ոչ էֆեկտիվ։ Որովհետև մեկ-մեկ դու կոնֆերանսներին լսում ես կամ շատ այնտենց արտաաշխարհային երևույթների մասին, որ, չգիտեմ, ԱՄՆ-ի Mayo-ի կլինիկայում կատարվում է ինչ վիրահատություն է դա նկարագրվում, կամ լսում ես սիրտը ունի 4 խոռոչ։ Շատ պրիմիտիվից մինչև շատ ակադեմիական է, որ էլի երբեմն շատ մաչելի չի։ Պրակտիկ։ Ես մի հատ շատ լավ լեկցիա ունեմ, որ պոլիկլինիկաներում եմ կարդում։ Լսել եմ ես։ Որտեղ MedMeet-ի բանի երիտասարդ բժիշկների ասոցիացիայի շրջանակներում այս միզողիների ինֆեկցիաների մասին։ Մի հատ լեկցիա է, որտեղ ես պրակտիկ ասում եմ այս խնդիրն է, այս անտիբիոտիկն է, այս խնդիրն է, այս անտիբիոտիկն է, այս գանգատն է, այս ստուգման մեթոդն է։ Ալգորիթմն է պետք, հա, կիրառելի, որ մարդը կարող է կիրառի։ Դա ամենակարևոր բաներից մեկն է։ Չի գնաս լսես Zaun-ի թե Mayo-ի կլինիկայում ինչ են անում, օրինակ բանը, այնը վերցես խոսակցություն եղավ, ասում դու որ գնում ես արտասահման, տես նոր բաներ ես սովորում, ասում եմ ես նոր բանի հետևից չեմ գնում։ Նոր բանը մեր երկիր շատ երկար է գալու 3D լապարասկոպիայից սկսած չգիտեմ այնտեղ 3D լապարասկոպիան սկսա AI-ով աշխատող ռոբոտներ բան հա կայֆ է տեսա ես գնում եմ իմացածի նյուանսները կատարելագործելու ես գիտեմ այս վիրահատական տեխնիկան մի հատ էլ թող մի հատ իսպանացի բժիշկ պատմի ինքը որ այս կրուչոկը այս ձև է անում ասենց ավելի լավ է ստացվում օրինակի համար դու այդ վերապատրաստումից այդ պետք է խաղաս քո ներքին այդ հմտությունը ուժեղացնես նշանակ Դավիթ ջան համաձայն եմ ու այդ մասով դե համար որակային շատ աճելու տեղ ունենք, workshop-եր քիչ են լինում, այսինքն պրակտիկ հմտություններ, որոնք որ կիրառելի կլինեն, թե չէ շատ ակադեմիական խոսքը վանում է հաճախ, ինքը հանրամատչելի չի լինում, ընկալելի չի լինում, կիրառելի չի լինում, ոչ էլ շատ պրիմիտիվ այդ անատոմիայից սկսվող լեկցիաներն են ընկալելի, ոչ։ Այդ օրինակը պարզ բժշկականը ով ավարտել է, այս վերջերս, ես ու դուք օրինակի այդ Արտեմ Սերգեյչի լեկցիաները հիշում եք պատվից։ Անմոռանալի ոնց կարելի։ Հա, Արտեմ Սերգեյչը քեզ նենց էր բացատրում բանը
պատֆիզիոլոգիան աշխարհի ամենաբարդ գիտությունն է, բժշկության։ Հա, ստրեսը իմուն սիստեման, բանակով, մինչև mən հիշում եմ, ինքը մեզ հյուր եղել է, թեմով խոսացել ենք, ասում եմ, ես մինչև հիմա այդ լեկցիայի սլայդերը հիշում եմ։ Դավիթ Մհերիչի լեկցիաներից հավաք չեմ եղել, ինքը մեզ դաշ չտվել լեկցիա չի կարծել։ Դե ուզում եմ ասեմ լեկցիաներ կային, որ այդպես տպավորվում էր էլի, այդ ամեն ինչը։ Ամբողջ կյանքի համար ես այդ լեկցիաները մինչև օրս բջջային մակարդակով հիշում եմ ու իրականում դա մար սելեկտիվ պիտի այնպիսի մարդիկ հրավիրված լինեն, ոչ թե նույն դեմքերը խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով, այլ իսկապես այն մարդիկ, ովքեր որ կարող են ախր մասնագիտական առումով էլ դու կարող ես լինել լավ բժիշկ, բայց վատ speaker lector, այսինքն այդ ռետորիկան չունենաս, աուդիտորիան հետ չկարողանես կլանես, կառավարես ինչի՞ չէ որոշ դեպքերում ինտերակտիվ անես, դրա համար պիտի մի քիչ երկար մտածեն լեկտորները։ Հետո լեկցիաները իրանք մի քիչ պետքա ես ամենաշատը լեկցիա անելուց սիրում եմ, որ ես մի քանի ես լեկցիան սարքելուց ինքան բան եմ ուսումնասիրում ու անցյալ տարի մի հատ փոքր ռևոլյուցիա եղավ հետս։ Մենք ուրոլոգները, գինեկոլոգները, ովքեր միզուղինե ինֆեկցիաներով, սեռական ինֆեկցիաներով զբաղվում են, միշտ sense դրոշակ ունենք, որ ուրիոպլազման դե չենք բուժում, եթե գանգատ չկա։ Ու ես լեկցիա եմ սարքում ուրիոպլազման բուժել, թե չբուժել, այդ դրոշակը ձեռս 20-25 օր կամ էդմիթի շրջանակներում եմ կարդում, բուժել թե չբուժել ուրիոպլազման։ Սկսում եմ կարդալ, դե ուղեցույցները նայեցիր, սլայդեր ուզում ես սարքես, մտնում ես PubMed, տանում ես ինչ մետա-անալիզ կամ ինչ կույր հետազոտություններ կա։ Up to date։ Հա, up to date։ Մեկ էլ հոպ Չինաստանում 53000 պացիենտով հետազոտություն են արել ու ասում են, որ ուրիոպլազմա պարվում չբուժելու պարագայում 25% անպտղություն կա։ Ստոպ, ես էլ գնաց իմ լեկցիայի մեջ։ Հետո գնում ես նայում ես, ասենք չգիտեմ, Ֆրանսիայում ինչ-որ կլինիկական։ Ասես նայում ես, ասում ես, ադե բուժել թե չբուժել ու դու այս լեկցիայի վերջից ես ասում ժողովուրդ հիմա ես լեկցիա զարգելով միջը վերջը չաշխաց բուժենք թե չբուժենք։ Դասա խոսում ենք, ասում են բուժենք թե թողենք ապրի։ Հիմա ես մեկ էլ իմ գեմատոլոգիայի դասախոսն եմ լավ հիշում, ազգանունը չեմ հիշի, տարիքով մարդ էր, ինքը 2 լեկցիա մեզ կարդաց ու իմ համար էլ էր ֆուրորային, ինքը ասաց կինը ունի հեմոգլոբինը կնոջ 80-ը։ Վերջի 15 տարին 80-ը։ Պետք է այդ կնոջը բուժենք թե չէ։ Ոնց հարց է կանգնում քո։ Հա, ինչ է դա։ Այդ դիտարկես դա անեմիա։ Թե հաշվի առնես, որ այդ կնոջ նորման է, էլի, ասենք այդ 80%-ը։ Ինքը ռեպրոդուկտիվ տարիքի մենստրուալ ցիկլ ունեցող կին նկատի ունի, քանի որ ամեն երրորդը ունի անեմիա երևակայի։ 80, հա, 80, ու տենց շատ բաներ ա բերում։ Մարդիկ կան լիմֆոցիտներն ա մի քիչ բարձր, մարդիկ կան, ու շատ կայֆ է որ կա ջահել բժիշկների, մեր ձեր ու շատերի նման, օրինակ քրոնիկ լիմֆոլեյկոզով հիվանդը գնում, ասում են դե լավ, ոչինչ, չեք բանը։ Ֆոլոուափ անենք մնա։ Առաջ քրոնիկ լիմֆոլեյկոզով մարդը ոնց որ աբրիչոնի լինեն, ճակատագիր է դա, ինչ որ։ Հիմա քրոնիկ լիմֆոլեյկոզով հիվանդին ասում են գնա 3 ամիսի մեկ արի անալիզ տու կամ 6 ամիսի մեկ։ Հա։ Ու այդ բերում է նրան, որ այ ապրեք, բուժենք թե թողենք ապրի։ Ապրի, թողենք ապրի։ Դոկտոր, գնանք նորից դեպի հետ մասնագիտական արդեն խնդիրներին Վիգմորի շրջանակներում եւի կարակ ասեք կամ կարդիոլաբի, որոնք են ամենաշատ թերապևտիկ խնդիրներ շնչուղիների հետ կապված, որով մարդիկ դիմում են, ինչ ստադիաներում են դիմում, ինչ բուժումներ անցած են դիմում եւ այլն։ Իհարկե դիմելիության պիկում կարելի ասել, նո սեզոնային իհարկե, առնու հիմա հենց աշուն ձմեռ արդեն ընթացքը համարվում է սուրշնչառական վարակների հանդիպման հաճախության ամենամեծ ընթացքը, որ ունեն մենք շատ պացիենտներ Սուրշնչառական վարակ իրենից բխող բոլոր հնարավոր բարդություններով առաջնային զննումը ինչպես միշտ կատարում է թերապևտը։ Իհարկե բարդություններ ունեն մենք, որոնց պարագայում ուղղորդում եմ նեղմասնագետների մոտ, դա կլինի քիթ կոկորտական ջաբանը, կլինի նեղմասնագիտական թե կարիք կլինի մեթոքաբանի մոտ կամ սրտաբանի մոտ, օրինակ միոկարդիտների առաջացում ենք վիրուսային վարակների ժամանակ հաճախ ունենում, ենթասուր տիրոիդիտ էնդոկրինոլոգի մոտ ուղղորդում, բայց ամենաշատը թերևս շնչառական վարակներ բարդացող թոքաբորբերով, օտիտներով, բրոնխիտներ, տրախեիտներ, օտիտներ, սինուսիտներ բավականին հաճախ ենք ունենում։ Ունենում ենք նաև թերապևտիկ այսպես սֆերայում, եթե խոսեմ, միզուղիների վարակով հաճախ պացիենտներ։ Ընդհանրապես թերապիայի մեջ մի պատուհանի սկզբունք, հա, ամբողջ աշխարհում ընդունված մեթոդ կա, երբ որ առաջնային այցը միևնույն է, ուղղորդվում է պացիենտը ուղղորդվում է թերապևտի մոտ եւ արդեն անհրաժեշտության դեպքում նոր ուղղորդումը նեղմասնագետների։ Են ասում որ առաջնային ցիստիտը պետքա բուժի թերապևտը կամ ում որ դիմելա պացիենտը, տենց է ասում։ Այդպես էլ անում ենք իրականում։
այնտեղ մենք ունենք երկու պրեպարատ ֆոսֆոմիցին նիտրաֆուրանտային, դե ավել մենք այդպես էլ անում ենք հենց միզուղիների չբարթացած վարակ։ Իրենից ներկայացնում է մինոզոլոգիա, որով հենց շատ հանգիստ բոլոր ուղեցույցներով կարող է զբաղվել թերապևտը։ Դա համար չարժի նույնիսկ այլ մասնագետին ծանրաբեռնել։ Ես ուրոլոգի մոտ չեմ ուղարկում այդ դեպքերում կներեք։ Հա, չէ, կներ ամեն փռշտացողին ուղարկեք թոքաբարնի մոտ, ամեն, չգիտեմ, ճնշում բարձրացողին ուղարկենք կարդիոլոգի մոտ եւ այլն։ Առաջնային օղակի մասնագետ, այսինքն թերապևտը հենց դրա համար է, որ այդ ամեն ինչը կարողանա գրագետ ձևով։ Պուլս օքսիմետրիան։ Մեթոդա, օրինակ ես շատ տարօրինակ պուլս օքսիմետրիա ունեմ։ Այս մատս իմ ցույց է տալիս 94-95, այս մատս 98-99։ Ոնց պետք է ճիշտ անել պուլս օքսիմետրիան, որովհետև կովիդից հետո սաղ ունեն։ Ես հիվանդների մի փոքր խումբ ունեմ, որոնք պուլս օքսիմետրիա արած, ճնշումը չափած, գալիս են, ամեն ինչ արած գալիս են։ Իրականում համաձայն եմ, նույնիսկ մի բժիշկներից մեկը ասում էր պուլս օքսիմետրի մասին կովիդի ժամանակ իմացանք, ու մի քիչ իհարկե չափազանցված է խոսքը։ Մի քիչ այդ ընթացքը շատ մեծ կարևորություն տրվեց հենց ամբուլատոր պրակտիկայում։ Դե ռեանիմացիաներում, ստացիոնարում միշտ է եղել ու միշտ է չափումներն արվել, բայց ամբուլատոր պրակտիկայում հաճախակի սատուրացիա չափել, հիմնվել է ցուցանիշների վրա, կովիդի ընթացքում իհարկե ունեցանք, ինքը լաբիլ ցուցանիշ է, այսինքն ակնկալել, որ մենք կունենանք անընդհատ նույն թիվը տարբեր մատերի վրա չափումներ անելով, բնականաբար չէ, լաբիլը տատանվում է ծխողների մոտ, քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություն ունեցողի մոտ, ասթմատիկի մոտ, առողջ չծխող մարդու մոտ, նստածա կայնած աշճան հելնելուց հետո հանգստի պայմաններում առանց ակտիվ ֆիզիկական աշխատանք այդ պահին անելուց հետո ցանկալի է նախորդող կես ժամը ծխախոտ օգտագործած չլինի, հանգստի պայմաններում նստած ես դիտարկում եմ թերապևտի մոտ այցի ժամանակ հանգիստ նստած եւ չափումները կատարում են երկու ձեռքերում իհարկե մի քանի անգամ, քանի որ ինչպես նշեցի լաբիլա տատանվում է եւ թիվը կարող է շատ միջանկալ, միջինացված ցուցանիշ եւ եթե ասեմ, որ շատ ինֆորմատիվ է ու շատ կարեւոր հենց ամբուլատոր հա պրիոմի ժամանակ, այսինքն թոքաբորբի ախտորոշման տեսանկյունից չէ, որովհետեւ օրինակ թեթև միջին աստիճանի թոքաբորբերի ժամանակ, երբ որ մենք չունենք ինչ-որ մեծ լոբար ախտահարում, հա, կամ պլևրոպնևմանիա, այլ ընդհանրապես օջախային, հա, բրոնխոպնևմանիա սեգմենտար, այսինքն ախտահարված մեծ օջախ չունենք թոքերում, սատուրացիան որպես կանոն նվազած չի էլ լինում։ Այսինքն դեսատուրացված հիվանդներ այդ պարագայում չեն ունենում։ Այստեղ հենց այդ է հարցը, որ այս եմ ուզում խոսենք ինչի սատուրոմետրի օրինակը բերեցի, գիպերդիագնոստիկան, որ մարդիկ մեկ-մեկ դիագնոզ են անում, այնց բաներ ունեց հիվանդություններ, այնց նոզոլոգիաներ, որոնք իրենց չի սպառնում, էլի, այսինքն չկա այդ դիագնոստիկան։ Իրականում ավելի հեշտ հիմա սանդղակներ կան, հենց թորակալ ասոցիացիան ամերիկյան, եվրոպական ռեսպիրատոր միությունը, կլինիկական ուղեցույցներում կիրառում են բավականին բարձեցված սանդղակներ, օրինակ Curban, հա, դա մի սանդղակ է, որը որ օգնում է բժշկին, պացիենտին ճիշտ տեսակավորել, այդ տրիաժը ճիշտ անել, այսինքն թեթև, միջին թե ծանր աստիճանի թոքաբորբ, հետեւաբար օգնում է գրագետ որոշում կայացնել այդ պացիենտին բուժել օրինակ տանը, ամբուլատոր, թե անմիջապես հոսպիտալիզացիա կամ նույնիսկ միանգամից ICU։ Դրա համար, եթե հետաքրքիր է կուրբայի մասին կարող ենք խոսել, այնտեղ կա նույնիսկ pneumonia severity index, էլի հաշվի առնելով մի շարք ցուցանիշներ կարող ենք ճիշտ։ Մենք դրանով մի քիչ կբարձրացնենք մեր հաղորդումը։ Դրա համար ես կուզեի ուրիշ հարց եմ ձեր համար պատրաստ կներեք էլի, իհարկե ամեն ինչից կարող ենք խոսենք, պրոստը ավելի ակտուալ թեմա։ Մենք խոսեցինք բակտերիալ թոքաբորբերից։ Մենք նաև գործ ունենք վիրուսային թոքաբորբերի հետ, դրա վառօրինակը կորոնավիրուսային թոքաբորբերն էին, ու այլ թոքաբորբեր, որն ավելի վտանգավոր, որն ավելի անկառավարելի ու այդ վիրուսային թոքաբորբերից խոսենք։ Շատ լավ, վիրուսային թոքաբորբերի մասով իհարկե ամենամեծ բռնկումը հենց կովիդի ընթացքն էր, ինտերստիցիալ թոքաբորբեր առաջանում, բավականին բուռն ընթացքով, կայծակնային արագությամբ, ինքնդ էլ եւի ծանոթներ կունենաք, որ կատեն, կատեն առավոտը 10% էր, իրիկունի 95։ Հա, կայծակնային տարածվող բարդությունների մեծ հակվածությամբ տրոմբոզներ, տելաներ էին ունենում, ահեղ բարդությունները, սեպտիկ բարդություններ եւ այլն։
անտիվաքսերների մի օր այդպես հիշեցի էլի այդ օրետանը իմ հետ կռուկ տայինք էլի որ ասեցիք տելաներ անե որ մարդը առավոտ լավ է մեկ էլ իգուն չկա արդեն այո շատ ծանր ընթացքով թոքաբոր բերեր որոնք որ իսկապես այսպես մի թել է երևի թե բաժանում ճիշտ տրիաժանելը մարդուն վարել ամբուլատոր թե անմիջապես կազմակերպել հոսպիտալիզացիա որպեսզի ժամանակի կորուստ չունենանք բարդություններից հնարավորինս խուսափեինք թերևս հեշտ չէր ու այնտեղ իհարկե բուժման մեջ կիրառվում էին դուք գիտեք ինչքան ընթացք տարբեր դեղամիջոցների կիրառվեցին հակավիրուսայինները հա ինտերլեյկինների վրազդող պրեպարատները հա ռեմդեսիվիրը մի ամբողջ ընթացք կիրառվեց նույնիսկ պլակվինիլի կիրառում ունեցանք ժամանակավոր հետո սա դեքսամետազոններ շատ ինքը ինչի համար իմունոսուպրեսիայի համար էր արվում իմունոմոդուլյատոր իմունոսուպրեսոր էֆեկտներ այսինքն իրականում դեքսան հակաբորբոքիչ իր հզոր հա միջոց էր որպես կիրառվում ու բավականին էֆեկտիվ այդ ինտերլեյկինների շտորմը կանգնացնելու համար ինչ որ ձև ազդելու ինչ էր լինում կովիդի վաղտես բացատրենք վիրուսը երբ որ գալիս էր ձեր օրգանիզմ շատ ահեղ հարված էր ստանում իմուն սիստեմի կողմից այնեք պատկերացեք ճանճը մտել է ռազմական օբյեկտ ու փոխանակ ճանճը սպանով իրան սպանի ատոմային ռումբ հողմ էր առաջանում այսինքն ամբողջ կոմպլիմենտի համակարգի ակտիվացիա ինտերլեյկինների մեծ քանակի հոսք դեպի արյուն որ հենց այդ վիրուսն է այդ ամեն ինչը կարողանում իմունիտետին տենց խափի նема APF-ի մասով իհարկե կհիշեք APF ինգիբիտորների մասով էլ բավականին ընկալիչների մասով հա թե որտեղ է ներդրվում միմիկրիա հա նմանվել Նա ցենց հետաքրքիր անալիզ կա հոմոցիստեինը ու նոր ձեզ հիվանդի օրինակ բերեցի դուք ասեք կարդիովասկուլյար ռիսկն է բարձր վերջերս է մետեորոլոգիական պրակտիկա ցույց է տալիս որ էրեկտիլ դիսֆունկցիայի եւ այլ խնդիրների параգամ հոմոցիստեինը բավական խնդիր է ներկայացնում ներկայացեք ինչ է հոմոցիստեինը իրանից ներկայացնում ինչի է բարձրանում ու ոնց է դա ամեն ինչին հոմոցիստեինը մարկեր է, որը որ բավականին կարևոր ցուցանիշ է առհասարակ հա թերապիայում, քանի որ հոմոցիստեինը ուղղակիորեն արտացոլում է պացիենտի մոտ սիրտանոթային ռիսկերը եւ ոչ միայն, եւ բարձր հոմոցիստեինի պարագայում թերապևտը ուղղորդում է իրականում մի շարք հետազոտությունների, որպեսզի հասկանանք պատճառը, քանի որ ուղղակիորեն ինչ որ մի դեղամիջոց, որը իջեցնում է հոմոցիստեինի քանակը արյան մեջ եւ դրանով մենք կարող ենք ինչ որ բուժում անել, չկա այդպեսի վիտամին B կոմպլեքսը իսկ եթե չունի դեֆիցիտ դե համար նախ ուղղորդում ենք անալիզների, այսինքն հստակ հասկանալու համար երիկամների ֆունկցիան, հա, միզանյութ, կրեատին, վիտամիններ, ինչպես ֆոլաթ2, այնպես էլ բետա-12, լիպիդային պրոֆիլ, էլեկտրոլիտներ, եթե դիաբետիկ կա անպայման շաքարի բազան են ցուցանիշները, այո, ամեն ինչը գլիկոզացված հեմոգլոբին, գլյուկոզայի ցուցանիշների փոփոխություններ եւ այլն, որովհետեւ ինքը իրականում երկրորդային է, այսինքն պետք է հասկանալ պատճառը, ինչի արդյունքում բարձրացել է եւ ճիշտ ինտերպրետացիա անել, քանի որ նորից եմ ասում, ինչ որ մի դեղամիջոց չկա, որը որ կիջեցնի հոմոցիստեինը եւ այս մասով մենք կունենանք սիրտանոթային ռիսկի նվազեցում, խիստ անհատապես յուրաքանչյուր հիվանդի համար։ Էրեկտիլ դիսֆունկցիայի բուժման մեջ ամեն բարձր հոմոցիստեինը հիպերհոմոցիստեինեմիան ինքը կարող է խոսալ որ սեռական ֆունկցիայում մենք հանգարում կարանք ունենա ծխողների մոտ է ինքը ես նկատել եմ որ լավ բարձր բայց նաև չծխող մարդկանց մոտ մենք ունենք միջին ցուցանիշ 15-ը որն ենք մենք դիտարկում բարձր 17-ը 20-ը ինքը բարձր է թե ասենք բարձր ենք դիտարկում կրկնակին եռակին իրականում ըստ լաբորատորիայի ռեֆերենս ցուցանիշների այսինքն նորմատիվների 15-ից բարձրը համարվում է արդեն բարձր այնտեղ ունենք չափավոր հա բարձր եւ իհարկե բարձր ցուցանիշներ որոնց параգրաֆ խիստ կարևոր է հետազոտվել պատճառը հասկանալը պլանավորից ասում եմ պետք է իջացնես նույնիսկ մինչև 7 տենց ինչ-որ մենք այդպիսի ցուցանիշներ չունենք խիստ անհատական յուրաքանչյուր պացիենտի համար հաշվի առնելով իր կոմորբիդ հիվանդությունները գլիկեմիան հա սիրտանոթային հիվանդություններ հիպերտենզիա լավ բառ ասեցիք միք չել դրանից խոսենք կոմորբիդ հիվանդներից մենք ապրում ենք մի դարում ախր գիտես որ նախնդիրը Արփինե ջան մենք ապրում ենք մի դարում որտեղ պացիենտին չի դիտարկվում կոմորբիդային տեսանկյունից այսինքն մենք նայում ենք կոպիտաստուրոլոգի մոտ է եկել ու խնդիր փորից ներքև է իսկ վերջերս մոտ հետաքրքիր դեպք պատմեմ ու գաստրոենտրոլոգիա հետաքրքիր մարդ ունի էրեկտիլ դիսֆունկցիա ու ասում եմ երբ ունես դու էրեկտիլ դիսֆունկցիա ասում եմ երբ որ սեքսով ես զբաղվում պարկած մեջքի վրա խոսում ենք լույսը, գազը, ջուրը, չգիտեմ ինչն է խանգարում, ոտքերը տա ցավում, որ մահճակալի վրա է տունը, հյուրանոցում, որտեղ է բան, ու ինչ հասկացանք մենք։ Ինքը, երբ որ լավ խմած է լինում կամ լավ կերած է լինում, երբ որ պարկում է մեջքի վրա, ունենում է գաստրոէզոֆագեալ ռեֆլյուքս, որը կանգնած ժամանակ չի լինում, ինքը այրոց է ունենում,
քիչ չի ընկալում, որ դրանից կարելի է մոտ էրեկցիան խանգարվի։ Ուղղակի մենք գաստրոսկոպիա այնտեղ կերակրափողի բացվածքի հետ կապված խնդիրը շարունակում դիետաբան հոդս է ցնդում իր էրեկտիլ դիսֆունկցիան։ Շատ համաձայն եմ։ Այսինքն այստեղ մենք խնդիր ես պետք եթե ես իրան նայեմ մենակ հորմոնների ու փորից տակի տեսանկյունից, ասեի հա պրոստատիտ է քո մոտ, ոնց որ սիրում են անել, պրոստատիտ 10 հիվանդից 9 որ ինձ ասում է պրոստատիտ, արդեն ջղայնան ասում չունեք։ Կեսը չունի։ Կեսը չէ։ 90% մարդիկ ով որ ասել են քրոնիկ պրոստատիտ չունի այդ խնդիրը։ Տվյալ մարդու խնդիրը կոմորբիդային տեսանկյունից, այսինքն մենք ունենք գերբընդ գաստրոէսոֆագալ ռեֆլյուքս։ Մի շատ կերակրափողայինից զատ արտակերակրափողային դրսևորումներ, իմիջիայից թերապևտ ենք խոսում հետաքրքիր այդ մասին էլ խոսեմ, հա, թերևս հազը, հա։ Հազով դիմում են հաճախ ինչպես թերապևտի, այնպես էլ անմիջապես պացիենտը հազում է գնում է պուլմոնոլոգի մոտ, հա։ Հենց հազի թերևս ամենատարածված պատճառներից մեկը ըստ ուղեցույցների եւս դա գաստրոէսոֆագալ ռեֆլյուքսային հիվանդությունն է։ Ռեֆլյուքսի արդյունքում ունենում ենք այո 4 մեխանիկական այդ գրգռման արդյունքում 4 ռեֆլեկտոր հազ շատ հաճախ։ Ու իր բուժումը իրականում հաճախ հենց էքսյուվանտիբուս է, այսինքն ամեն անգամ չի, որ եթե պացիենտը ցուցում չունի էնդոսկոպիայի, մենք բոլորին ուղարկենք գաստրոսկոպիա իրականացնելու, էքսյուվանտիբուս բուժումը կհիշեք բժշկականից, ինքը միշտ ակտուալ է։ Այսինքն եթե կլինիկորեն նման է, կարելի է անել բուժումը, հասկանալ անցավ դա է, հետեւաբար PPI-ների կուրսը անում ենք։ Եթե անցավ մարդու մոտ հազը, ուրեմն գերբեր հենց։ Գերբեր մոտ է։ Որովհետև հա միանգամից այդ ամեն ինչը ծանրաբեռնել է էնդոսկոպիայի ցուցելը, հատկապես եթե գաստրոենտերոլոգիական գանգատներ չունի միայն այդ հազն է, միանշանակ ցուցված է էքսյուվանտիբուս տալը։ Սկրինինգներից։ Մի քիչ սկրինինգներից խոսանք։ Խոսեցինք։ Սկրինինգները երբանից պետք է սկսել, օնկոսկրինինգները, կարդիովասկուլյար սկրինինգները, թոքային սկրինինգները եւ այլն։ Այն ինչ մեզ սպանում է, երբանից պետք է սկսել ու որ մարդիկ պետք է դա անցնեն։ Այո, իրականում սկրինինգի հետ կապված նշեմ, որ այն բուժառուները, ովքեր դիմում են, հենց ու չեն նշում որևէ գանգատ, ասում են դոկտոր ջան, եկել ենք մի հատ ընդհանուր ոտից գլուխ զննվելու, տարեկան մեր չեքափ անցնելու կամ սկրինինգ անցնելու։ Դա շատացել են այդպես մարդիկ։ Ու շատ օրեցօր ուրախանում եմ, հիանում եմ, ինչքան ինտելեկտուալ, հա, մակարդակն է բարձրացել մեր։ Նաև դրա շնորհքը մերն է, որովհետև մենք ինտերնետում անընդհատ դրանից ենք խոսում, այո, այդ լուսավորչական աշխատանքները շատ են, համաձայն եմ, ու իրականում այդ չեքափերը եւ սկրինինգները հստակ ունեն ըստ տարիքի, սեռի, հա, ցուցումներ իրականանալու, այսինքն դրանք կանանց համար այլ են, տղամարդկանց համար այլ են, ըստ տարիքի եւս, հետեւաբար խիստ անհատական փաթեթ է կազմվում յուրաքանչյուր անգամ, օրինակ, եթե մենք խոսենք, հա, կանանց պարագայում պարտադիր այդ փաթեթը որ կազմվում են ու գիտենք սոնոգրաֆիկ հսկողությունն է մինչև 45 տարեկան կրծքագեղձերի օրինակ հետազոտելու հետ կապված, այո, հետո մամոգրաֆիան է գալիս արդեն փոխարինելու պապ տեստերը, հա, գինեկոլոգները, ու մենք արդեն իսկ ցուցում ենք, որ պետք է այցելեք գինեկոլոգի մոտ 30-ից հետո, հա, որպեսզի ձեր տարեկան պապը կոլոնոսկոպիա, գաստրոսկոպիան ու կոլոնոսկոպիայի շեմի իջել է, քանի որ այսինքն իրականացման հետազոտություն, քանի որ կոլորեկտալ քաղցկեղը բավականին 45 տարեկան նախկին 50-ից հետո էր արվում։ 45։ Չէ։ Ես բայց հիմա խորհուրդ եմ տալիս 35-ից հետո, ինքս 35 չկամ, ես պլանավորում եմ 35։ Իրականում 45-ից հետո է, բայց եթե դուք ունեք ընտանեկան անամնեզ, այսինքն օրինակ ընտանիքում ընտանեկան պոլիպոզ, հա, կոլորեկտալ քաղցկեղ, միանշանակ շուտ ավելի։ Մի քիչ ուրիշ բան եմ դիտարկում, ուրիշ ձև եմ դիտարկում, որ եթե 45-ն է, որ մենք կոլորեկտալ քաղցկեղ կանենք, մենք պոլիպոզից մինչև այնտեղ մի 10 տարի ունենք։ Հասցնենք իրան։ Հասցնենք իրան պոլիպոզի վիճակում գտնենք 5 տարին մեկ թող մարդը կոլոնոսկոպիա անենք։ Որտեղ կոլոնոսկոպիան ամենտեղ գրեթե հասանելի է։ Անեստեզիայով մաքսիմալ կոմֆորտ, առանց տհաճության, անցավ, շատ հեշտ կազմակերպվում է, գաստրոսկոպիայի մասով եւս խիստ ցանկալի է 40-ից հետո իրականացնելը, իսկ եթե նորից եմ կրկնում ժառանգական անամնեզ ընտանեկան ծանրաբեռնված է, ունենք օրինակ ստամոքսի ադենոկարցինոմ առաջ կարգի հարազատների մոտ չենք սպասում 45, 35-ից սկսած արդեն սկսում ենք հետազոտել։ Այ թոքերի կատե։ Մանր ռենտգեն ճառագայթային, քիչ ցածր ռենտգեն ճառագայթային։ Այո, հենց այդ low dose կատեն իրականում հենց COVID-ի ժամանակվանից էլի սկսեցինք բավականին լայն ուսումնասիրել, որտեղ ինքը մինիմալ կարելի ասել ճառագայթային բեռնվածություն է օրգանիզմի համար, ու այն մարդիկ, ովքեր ունեն մասնագիտական, հա, սֆերա վնասակարության տեսանկյունից, ծխողները, հա, մասնագիտական ֆակտորներ ունեցողներ, վեյփ օգտագործողներ, հա, այդ կալյան օգտագործողներ եւ այլն, low կատեն շատ ցուցված է իրենց անպայման։ Լավ բան ասացիք, սիգարետ, վեյփ թե էլեկտրոնային սիգարետներ, որն ավելի անվտանգ։
Ես գտնում եմ, որ ոչ մեկն Ոչ մեկն էլ չէ, հատկապես այս popcorn լանգից հետո վեյփերի այդ մի շարք կողմնակի էֆեկտներ եւ այլն, այսինքն իրականում ոչ մեկն էլ անվտանգ չի, ուղղակի մենք ապացուցողական բազա քիչ ունենք դեռ նրանց մասով, այսինքն վեյփեր եւ այլն, շատ վախենալու տարիներ հետո արդեն ինձ թվում է կունենանք դատաբեյզը կտեսնենք, առայժմ այն ինչու ունենք խոսում ենք, դա օրինակ ծխախոտը երևի թե չկա մի հիվանդություն, որի էկզոգեն ինչ-որ ռիսկի ֆակտոր չի։ Ես ճիշտ է, մեզ ռոլոգները մեկ-մեկին զուգում են, բայց ես նորից դա կրկնում եմ, ես չեմ տեսել մարդ, ով որ չծխի ու ունենա միզապարկի քաղցկեղու չծխի կամ եթե ինքը չի ծխում, ինքը пассив ծխող չի, իր մոտակա 5 բարեկամների շրջանակն ամուսին, որդի, եղբայր չունենան пассив ծխողներ են։ Пассив ծխողներն են, որովհետեւ միզապարկի քաղցկեղը ունի հստակ ծխումը ունի, հաստատված ֆակտոր է, միանշանակ համաձայն եմ։ Հենց այդ չեքափերի ժամանակ է շատ մանրամասն երկար խոսում ենք իրականում այս բաների մասին, մարդու վնասակար սովորությունների դերի մասին, կարծում եմ իսկապես շատ լավ վիճակում ենք հիմա այդ առումով, շատ պացիենտներ ունեմ, ուրախանում եմ, գանգատներ չունեն, եկել են հետազոտվելու, շատ։ Ամուսնանում եմ, եկել եմ ստուգում եւ այլն, առաջ նման բան չկար ու ես ուրախ եմ, որ մեր այդ լուսավորչական աշխատանքի արդյունքում Ձեզ Տաթևիկը զգուշացրել էր այս հարցի մասին, Հովակիմյան, կարծելաբի մեր սիրելի Տաթևիկը, 3 գիրք, որ խորհուրդ կտակ կարդալ մարդկանց, ովքեր ձեզ դիտում են, Մաստերն ու Մարգարիտան ասել է խստի վարքելվում։ Խստի վարքելվում։ Որտեղ ինքան են ասում, ինքան ամեն տեղը մենակ մեր հաղորդաշրջանը անընդհատ ասում են Մաստերն ու Մարգարիտան, կեսը հասկանում, որ շիտ գիրքը չի բացել։ Որտեղ իրենք այդ գրքի մեջ ման են գալի ես իմ ինչ Ինքը շատ կայֆ գիրք է, շատ լավ ժամանց է, ինչ-որ փիլիսոփայություն ունի միջը, բայց ինքը Ֆաուստը չի, նույն ինչի հիման վրա գրվել է Մաստերն ու Մարգարիտան։ Ինքը Նիցշեի մտորումները չգիտեմ, բանը չի, ինչ էր խոսում զրահադաշտը չի, որ կարդում, Աստված գիտի թե ինչ ես կարդում, հետո չես հասկանում, հետո ես գնում նորից։ Քաոսի մեջ ես ընկնում, այո։ Ճիշտը որ ասեմ, այսպես չառանձնացի 3 հատ, ուղղակի հարցը քանի որ գիտեի հնչելով, փորձեցի մտաբերեմ վերջերս կարդացած ոչ մասնագիտական գրականություն, որովհետև այնքան շատ եմ մասնագիտականը կարդում, տխուր է իհարկե լավ չի, բայց մնացածի համար քիչ է ժամանակ մնում։ Իրականում որ շատ տպավորված եմ եղել, Ռեմարկի ստեղծագործություններն են եղել։ Որը Լիսաբոնի գիշերը։ Ադե դուք թերապևտ եք։ Ինչի՞ համար մարդ թերապևտ է, սիրում Ռեմարկ, տուբերկուլոզ։ Ամեն գրքի վերջում մեկը տուբերկուլոզից մեռնում է։ Երեք ընկերներ խես պացին մահացավ։ Մինչև տուբերկուլոզ չի լինում։ Մինչև տուբերկուլոզ չի լինում, Ռեմարկը ոչ մի տեղից չի շարժվում։ Վիլյամ Սարոյանի մարդկային կատակերգությունն եմ հավանել։ Իդեպ մարդկային կատակերգություն, սիրում ասած, մեջ ընկերեմ մի բան ասեմ։ Մարդկային կատակերգության համար Վիլյամ Սարոյանը Օսկար ստացել, հոյակապ ստեղծագործություն։ Հրաշալի իսկապես, Խալիդ Հոսեյնի կարդացի ուսանողներս խորհրդովի միջայլոց, ես տենց բեսթսելերների հետ այդպես մի քիչ ավելի սիրում եմ 5 կլասիկ տենց գրականություն, ինձ խորհուրդ տվեցին անպայման կարդալ Խալիդ Հոսեյնի Օթապարուկ թռցնողը եւ մյուսը 1000 պայծառ արևներ, շատ տպավորված եմ, իրական շատ պարզ, գրելավոր, էմոցիոնալ, հուզական։ Հենց դա նայ կլասիկան, ինքը Կարամ դից վատ բառ ասեմ։ Ասեք։ Դիշովի էմոցիաներ չի արտահայտում, այսինքն նայ, եթե գրողը գրքում գրում է շունիկը մահանում էր անձրևի տակ եւ կատվիկը նրան շոյում էր, ով էլ լինի կհուզվի։ Պետք է չգիտեմ, ֆաշիստ լինես, որ դի կարդաս չհուզվես։ Էմոցիա չապրես։ Ահա։ Ֆաշիստի վրա կարգ։ Դի որ էմոցիա չապրես, բայց երբ որ քո մոտ էմոցիան առաջացնում է, ասենք գիրքը որ առաջացնում է հպարտության էմոցիա, գիրքը որ առաջացնում է մտորումների էմոցիա։ Օրինակ, ես միշտ օրինակը բերում եմ էմոցիաների կաչելիների առումով, օրինակ շատ պրիմիտիվ գիրք է, Կոմս Մոնտե Քրիստոն։ Ինքը վերիվարումներ էմոցիոնալ տես չի առաջացնում, բայց էմոցիան առաջանում, որ դու իրեն կարդում ես մի 20 տարի հետո, դու ասում ես, սկզբից կարդում ես, օ, Էդմոն Դանտես, հալալա, քեզ դու գնացիր վրեժդ լուծեցիր, արա հետո 20 տարի հետո կարդում ես, ասես, Դու ադասում չես արա, քեզ փողը տվին, ազատությունը տվին։ Ինչ էիր ուզում, հատը հասկացանք։ Հասունությունը գալիս է, ավելի հասկացում, գնա քո համար Կորսիկայից են կոմետ կղզի առ, ապրի ինչ ես կպետ Դանգլարին, Կադրուսին ու Մերսեդեսին, ասին գնա քո համար ապրի։
Ուտեղ հասկանում ես, որ լրիվ տենց այդ էմոցիոնալ փոփոխություն։ Խի էլի, ուսս կարծում խի։ Հաջորդ էջը։ Ինչի եմ տենց հիացել նախկինում։ Հա, ինչի՞ն եմ տենց հիացել, ցավոտ եմ վրեժով, բայց քեզ ոնց որ երկրորդ շանս է տրվել դեպի անարդարությունից հետո, ու ես սիրում եմ այստեղ կլասիկան մեկ էլ իր կողքը պատմություն ունի։ Այո։ Նույն կոմս Մոնտե Քրիստոն պատմա Նապոլեոն Բոնապարտի վերադարձի, ոնց են զինվորները նորից երթվում իրանց գեներալին, որ իր կողքը կանգնեն, 100 օրով վերադառնում է Բոնապարտը, հետո գնում է նորից Էլբա Աքսորի ու պատմությունն է կողքը, նույնը Դաստոևսկին իր գրքերում, նույնը մնացած իր գրքերում, նույն Մաստերն ու Մարգարիտան, Սատանայի հանրահայտ խոսքեր ասում է, люди остались тем же испортили только квартирный вопрос, հիմա ինչն է ինքը ցույց տալիս այդ ժամանակվա սովետական բույտը։ Երբ որ մի հատ հետաքրքիր էպիզոդ կա, դա շատերը բաց են թողում, հիմնականում Հիսուս Քրիստոսի էպիզոդի վրա, Եշուա Գանոցրի էպիզոդի վրա են կանգնած, բայց մի հատ էպիզոդ կա, գնում է Սատանայի սվիտայից մեկը, լավ հավեսես տվես, գնամ էլի կարդամ։ Գնում են ճաշարան, ասում ես ձուկը հին է, ասում է Գոստովցը երկրորդ աշճանի հին է, այսինքն կարելի է վաճառել, դու հասկանում ես, որ դու ես ապրում իրականության, որտեվ կարող է հոտած բանը ծախեն, բայց ինքը ինչ-որ նորմատիվն է, դա ջրի պատմություն է, վիելա ջրին ասում ես ջուրը վատ է, ասում է Գոստով համապատասխանում է։ Կապ չունի որը։ Ու լրիվ այդ պատկերներն է գալիս, էլի ինքան գրականության ձեռը։ Ֆիլմերը ավելի ես դրա մի հատ ֆիլմ ասեք։ Իմիջիայից վերջես այդ ուզում եմ մտաբերել ինչ հետաքրքիր տենց բժշկական ֆիլմ եմ դիտել։ Մի Good Doctor serial կա, հավանել է շատ իմիջիայից։ Թուրքական վերսիան է կա։ Հա, թուրքերը պլագիատ են արել, ինչպես ամեն։ Հա, չեմ տեսել։ Ամերիկյան վերսիան շատ հավանեցի, թեթև, ինձ ուսանողական նույնիսկ էմոցիաներ առաջացրեց։ Ու իհարկե կլասիկայից երևի թե բան Ջուզեպե Չէ, Ջուզեպե Մոսկացի։ Մոսկացի չեմ լսել։ Անպայման նայեք 2006 թե 7 թվականի արտադրության է ֆիլմ։ Դե House կլասիկա, Grey's Anatomy։ Լսի, այս House-ը հետ չի եղել, դա պարզ որ դու ուսանող ժամանակ նայում ես, ասում ես, «Վաու, ինչ խելացի է»։ 17-րդ օրը ջոգեց, որ պիտի MRT արվի, ու դու հասկանում ես, որ քո մոտ գարի հիվանդը։ Հիմա որ պրակտիկ բժիշկ ես, հա դեմից քիչ ես ուղարկում MRT էլի հասկացում կասեք։ Առաջին կատը վրանեք իմանայք, որ այնտեղ ուռուց կա։ House-ից խելոք կլինի, հա։ Չէ, դե կլասիկա Grey's Anatomy-ն էլ է։ Grey's Anatomy-ը քիրուրգիան է, որ դու շատ բնական։ Շատ լավն է, ու լեկերն էլ է, լավ է, վերջերս եմ դիտել, հավես է շատ։ Դե ինչ իրելներս, մեր հետ Wigmore Cardio Lab եւ Երևանի պետական բժշկական Ինչ? Գաստրոկլինիկում։ Գնաց, այս մարդը 3 տեղ է աշխատում, Wigmore-ում, Cardio Lab-ում ու գաստրոկլինիկում, 3 բոմբ կլինիկաներ են, գաստրոկլինիկի մասին երկու բառով ասեմ, գաստրոենտերոլոգիայի բանով ուղղությամբ խորացած կլինիկա է, Cardio Lab-ը մեր Տաթևիկի կլինիկան է, Հովակիմյան, Cardio Lab հաղորդման հաղորդավարն է ինքը, կլինիկա որտեղ են սրտաբանությամբ զբաղվում, Wigmore-ը դե գիտեք, անգլիական ֆրանչայզինգի մաս կազմող, շատ գրագետ, իդեպս գիտեմ դուք քննություններ եք, չէ՞, բարբերաբար հիվանդանոց մեջ հանձնում, հա, ինսայդեր են։ Եվ Երևանի պետական բժշկական համալսարանի դասախոս Արփինե Սիմոնյանն է, Արփինեն մասնագիտական էջեր չունի, բայց միացեք իրան, ձեր ունենաք։ Պակա